երազանքը դարձավ նպատակ ու այդ նպատակը իրականություն դարձրեցի։ Սուրենն իր կյանքի ամենամեծ երազանքն է իրականություն դարձրել։ Քոչարիի ռիթմերն է հնչեցրել Արարատի 5137 մետր բարձրությունից, դառնալով այս պատմական իրադարձության հեղինակը։ Կհնչի հայ ազգային նվագարաններից դհոլ ազգային գործիքը։ Իմ ոչ մի բան դες նախօրոք պլանավորած չի եղել, որ պիտի բարձրանամ գագա դհոլը վերցնեմ, էսի նվագեմ, սենց անեմ, սենց շարժվեմ, դեմքի սենց միմիկա անեմ, սենց ինչ որ էս տեքստեր ասեմ։ Այդ էմոցիայի տակ ինչ զգացել եմ, ոնց զգացել եմ, տենց արտահայտվել եմ։ 24-ամյա Սուրենը պրոֆեսիոնալ դհոլահար է։ Երաժշտական գործիքի վրա նվագել սկսել է դեռ դպրոցական հասակից։ Մեծ բեմերից ավելի ցանկացել է նվաճել Արարատի գագաթը։ Ընկերոջ հետ զրույցներից մեկում էլ առանց երկմտելու կայացրել է որոշումը։ Մի օր իմ ընկերներից մեկը, ով բնակվում էր Ռուսաստանի Դաշնությունում, վերադարձավ հայրենիք, ինձ խնդրեց տանեմ Խոր Վիրապ, եկեղեցին ցույց տամ ու այդ տեսարանին ականատես լինենք։ Բարձրացանք եկեղեցի ու այդ տեսարանին ընկերս ասաց՝ պատկերացնում ես, օրերից մի օրն է ստացվի, դե իմ մոտ այդ միտքը միշտ եղել է բարձրանալու։ Պատկերացնում ես, մի օրն է ստացվի, բարձրանանք գագաթ։ Ասի, всё, ես հելնում եմ։ Հենց իջանք բանից, եկեղեցիից, այդ տարածքից հենց դուրս եկանք, մի անգամից փորձեցի կապ հաստատեմ այն ընկերությունների հետ, այն ակումբների հետ, ովքեր որ այդ ծրագրով, մի խոսքով, տանում են։ Եռօրյա վերելքից հետո խումբը հուլիսի 16-ին հասել է Արարատի գագաթ։ Ճանապարհն անցնելը հեշտ չի եղել, հատկապես Սուրենի համար, որի առաջին լեռնագնացությունն էր։ 4500 մետրից արդեն ինքնազգացողությունը հետզհետե վատացել է, բայց նպատակից հետ չի կանգնել։ Ես սողեսող եմ գնացել այդ ընթացքում, ինչ որ պառկած եմ գնացել, չոքած եմ գնացել, չգիտեմ, սենց ձեռքերով մի կերպ գնացել եմ, բայց նպատակ եմ ունեցել հասնելու ու հասել եմ։ Ռիսկի դիմելու, հսկայական ջանքերով Արարատի գագաթ հասնելու համար Սուրենը երբեք չի ափսոսա։ Վերելքի դժվարությունները մեկ վայրկյանում մոռացվել են, երբ առաջին հայացքն է գցել լեռան բարձրությունից։ Քանի որ հենց գագաթից մեր դաշտավայրը բոլորը երևում է, հենց, չգիտեմ, էդի ինձ թվում է, պիտի մարդ գոնե մի անգամ այդ զգացողությունը ապրի։ Ոչ մի զգացողությանը չեմ կարող համեմատեմ այդ իրականում։ Արարատը բարձրանալը Սուրենի համար նախ եւ առաջ խորհրդանշական է եղել։ Հաջողված վերելքից հետո որոշել է կրկին հաղթահարել բիբլիական լեռան բարձրությունը։